Ես լինում եմ մերձավոր արևելքում։ Նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր հատուկ հանձնարարություններով դեսպան Լևոն Սարգսյանի հավաստմամբ նոեմբերին Վիլնյուսում Հայաստանի ու Եվրամիության միջև անպայման փաստաթուղթ է ստորագրվելու։ Նման հայտարարություն Լևոն Սարգսյանն արեց այսօր լրագրողների հետ կայացած ճեպազրույցի ընթացքում։ Իշխանությունները պատերաբար ասում են, որ այնուամենայնիվ Եվրոպայի հետ համագործակցություն լինելու է։ Կարծում եք, որևէ բան կստորագրվի նոյեմբերին։ Անպայման։ Իսկ ինչ կլինի ստացած ասոցիացիան համաձայնագիր, թե այլ փաստաթուղթ։ Հայաստանի նախագահի եղբայրն անդրադարձավ հրապարակախոս Զորի Բալայանի սկանդալային բացնամակին ուղված Ռուսաստանի նախագահ Պուտինին։ Հիշեցնենք, Արցախի հերոս կոչում ունեցող Բալայանը, վկայակոչելով Գյուլիստանի պայմանագիրը, Ռուսաստանի նախագահին փորձել է համոզել, որ Ղարաբաղը Ռուսաստանի մաս է։ Նման մոտեցումն իհարկե ընդունելի չէ, ընդգծեց Լևոն Սարգսյանը։ Այդ գաղափարը շատ վաղուց է դեռ 80-ական թվականներին։ Այդ մասին խոսում են Ղարաբաղի շարժման սկզբնական շրջանում, ըստ երևույթին դա ավելի շատ պատմական ակնարկ է։ Ձեզ համար ընդունելի է այդ գաղափարը, այսինքն որպեսզի Ղարաբաղը կազմի Ռուսաստանի մաս, անկախ երկրի, չէ՞։ Չէ, իհարկե ոչ։ Մաքսային միությանը միանալու Սերժ Սարգսյանի հայտարարության մասին նրա եղբայրն ասաց, թե հայտարարությունն իր համար անակնկալ չէր։ Ոչ, ինձ համար անակնկալ չէ։ Դուք տեղյակ եք։ Չէ, ես տեղյակ չեի, ուղղակի ես մտածում եմ, որ այդպես էլ պետք է լինի, որտեղ մենք չեմ կարծում, որ իրավունք ունենք այդքան շատ հանգիստ արագ փոխել անվտանգության համակարգը։ Իսկ ձեր կարծիքով դա ընդունելի որոշում է, թե դուք այնուամենայնիվ գտնում եք, որ Հայաստանը պետք է շարունակեր ասոցիացիան և չգնար մաքսային միությունը։ Լևոն Սարգսյանն անդրադարձավ նաև ԵԽԽՎ-ում Հայաստանի նախագահին ուղված Զարուհի Փոստանջանի հայտնի հարցին. Արդյոք Սերժ Սարգսյանը վերջերս եղել է Եվրոպայի կազինոներից մեկում և տանուլ տվել է 70 միլիոն եվրո։ Դա անլուրջ և ուղղակի, չգիտեմ, անդաստիճան մարդու բան է։ Ինչ էին դրանք, հերուրանքներ էին դրանք, սպասավորությունները ինչ էր։ Ես համոզված եմ, իհարկե։